ամբողջ ուսումնասիրությունները հանգեցին նրան, որ կրթական համակարգը առանց որևէ բացառության նույն մեխանիզմներով, ինչ որ զախտված էին մնացած բոլոր ինստիտուտները, զախտվել էր իշխանության ուժի կողմից։ Ես ուզում եմ անպայման սա նշեմ, որովհետև վերջի շրջանում դիսկուրսը տարածված մեծ բառը ուրիշ ուղղությամ գնաց և քաղաքականացվածությունը ավելի շատ մեկնաբանվում է որպես կուսակցականացվածության խնդիր։ Եվ ես անկեղծ ասած անձնապես չեմ տեսնում այդ կուսակցականացվածության խնդիրը, եթե չլներ զավթվածության հարցը այդ իշխանության կողմից։ Եվ եթե չլինեին այն հետևանքները, որոնք որ մենք դրա արդյունքում ունեցանք։ Նպատակը կրթության համակարգի և նաև գիտության ներառյալ զավթված լինելու կայանում էր ծառայեցնել սեփական շահին, ինչը իր ակնհայտ դրսևորումը գտնում էր ընտրությունների ժամանակ և ծառայեցվում էր որպես վերարտադրության համար ամենամեծ, ամենալայնամասշտաբ ոլորտը, որովհետև ամբողջ մեր հասարակությունը ուղղակիորեն կապվում էր ընտրական կրթական համակարգի հետ, լինելով աշխատող կամ լինելով դրա սպառողը երեխաների, հարազատների և այլնի հետ ուղղակի կապակցության։ Ուզում եմ մի փոքր նաև ասեմ, թե որտեղ էր, ոնց էր դա կապվում և դրա հետևանքը որն էր, որ մենք այսօր ունենք, ինչից հետո կգամ երևի մի գուցե նաև ինչ-որ լուծումների տարբերակներ առաջարկի։ Առաջ անցնելով միանգամից ասեմ, որ այդ զարգացման արդյունքը կամ ոնց որ կասեինք, որտեղից է դուրս գալիս ի վերջո այդ զարգացությունը, ինքը գալիս է դուրս է գալիս կրթության որակից, և մենք շատ ենք խոսել սրա մասին մեր տենց մասնագիտական քննարկումներում, ինքը դուրս է գալիս որակից և դուրս է գալիս երեխաների իրավունքների ոտնահարումից, այսինքն իրա դրսևորումը դա կրթության որակն էր և երեխաների իրավունքների ոտնահարում։ Գիտեք, նաև գիտությունը զավթելել է շատ կարևոր, որովհետև եթե լինել ազատությունը, ապա գիտությունը ինքը ցույց էր տալիս կամ ապացուցում էր, որ այն ինչ-որ, որ մենք ունեցանք, ոչ մի արտակարգ բան չէր, զուտ հասարակության սոցիալ հոգեբանական կամ հասարակագիտական տեսակետից։ Այսինքն գիտությունը, եթե չմեկնաբանվեր այնպես, ինչպես դա ձեռնտու էր իշխանությանը, կամ եթե իշխանությունը չուզենար լսել են ինչ-որ իրեն ձեռնտու, ինչի շատ վառ օրինակները մենք կարող ենք տեսնել նույն մարտի 1-ի մասին գրքերում ինչեր դրված, ինքը գիտությունը շատ նորմալ ձևով ասում է, որ այսպես չի կարող շարունակվի, որտեղ մեզնից առաջ, շատ առաջ այլ երկրներում, այլ պետություններում մենք ունեինք ինչ-որ օրինաչափություններ, որոնք պիտի հանգեցնեին ի վերջո նրան ինչի որ հանգեցվեց, հա։ Բայց քանի որ ինքը զավթված էր, ինքը մեկնաբանում էր ամեն ինչ այնպես, ինչ որ ինքն էր ուզում։ Եվ կրթության, զավթվածության ու դրա կապը որակի հետ առաջին ու ամենակրհայտ դրսևորումը գտնում էր հենց այդ մեկնաբանության մեջ։ Ռեֆորմ իրականացնողը, ռեֆորմի մեկնաբանությունը, ռեֆորմի բովանդակությունը, իրականացման գնահատականը տրվում էր միայն այն սկզբունքից, որ դա ձեռնտու լիներ հենց իրականացնողին։ Երբ որ 2005-6 թվականին ընդունվեց
կառավարության որոշման բուհերի խորհուրդների ձևավորման կարգը դա ներկայացվեց որպես Բոլոնիայի գործընթացի կարևոր պայման։ Բոլոնիայի գործընթացին միացել էին, պիտի իրականացնեին, այնտեղ գրած էր բուհերի կառավարման խորհուրդ, ձևավորվեց, ձևավորվեց, որոշվեց, որոշվեց, իրականացվեց պարտավորություն, իրականացվեց պարտավորություն։ Ստեղ մենք տեսնում ենք այդ ամենաակնհայտ պրոբլեմներից մեկը, ինչի անգեղծ ասած հետևանքները նորից շատ տրամաբանորեն ժամանակի ընթացքում ունեցանք ապացույցներ, ոչ թե հասարակական կազմակերպությունների կամ Սորոսի հիմնադրամի կողմից արած հետազոտություններ, այլ միջազգային այլ կառույցների, ես հիմա դրանց օրինակները կբերեմ։ Ես ուզում եմ մի շատ անձնական կարծիք ասեմ, հետ նայելով այն ամեն ինչին ինչ որ որևէ, չհավատալով երբեք դավադրությունների տեսություններին, տեսնելով շատ մեծ դավադրություն հենց կրթական համակարգի զարգացման մեջ։ Փորձելով լուծել վերջում կամ իրանց պատկերացման մեկնաբանելով, նախկին իշխանությունները կրթական համակարգի բարեփոխումների մեջ մեծ տեղ տվեցին էլիտար կրթության։ Եվ մի քանի հանրային քննարկումների ժամանակ այն ժամանակվա պաշտոնական անձին հնչեցրեցին միտք, որ ապենց լավ կրթությունը պարտադիր չի, որ բոլորի համար լինի, կան երկրներ եւ եղել են միշտ, որ ինչ-որ հասարակության մի խումբը, էլիտան ունեցել է այդ կրթությունը եւ ինքը ղեկավարել ամենացած մարդիկ էլ ապրել են իրանց համար։ Ուղղակիորեն գալիս կապվում էր այն իրավիճակին, որ այդ համակարգը ամբողջությամբ վերահսկողության տակ պահելով, չթողելով զարգանալու գիտական միտքը, քննադատական միտքը, կարծում էին, որ լինելու է ինչ-որ մի խումբ, հա, հենց էլիտար, որը որ որոշումը ընդունելու, մնաց ասնելն են ռամիկներ են ընդունելու, որոնք որ այդ որոշումները իրականացնելն են։ Բայց գիտությունը նույն սոցիալական ունի ապացույցներ, որ դա չեռնող տարբերակը, քանի որ մարդու ծնե արժանապատվությունը եւ իրավունքի ու ազատության զգացումը, որը չի տրվում, այլ դա ծնվում է իր հետ, մի շատ ավելի ուժեղ է գտնվում։ Զարգացման մեջ կար մի ուրիշ շատ մեծ պրոբլեմ։ Երբ որ դա օգտագործվում էր այդ համակարգը ընտրական նպատակների համար, ինքը ուրճացվում է, ինչը որ մենք ունենք այսօր պաշտոնապես մի քանի անգամ հայտարարված, օրինակ դպրոցի ուսուցիչների թիվը կրկնակի անգամ ավելա, քան այն կարիքը, որ մենք ունենք, իրան պետք էր սնուցել։ Նշվեց մեր պետական բյուջեի խնդիրները, ուղղակիորեն կապվում այդ սնուցման հետ, բայց դեռ մի ուրիշ շատ մեծ խնդիր կար, որ կրթական համակարգի ամենամեծ ֆինանսական հոսքերը գալիս էին միջազգային կազմակերպություններից եւ ամենամեծը դրանցից համաշխարհային բանկն էր, որը որ մի քանի վարկային ծրագիր իրականացրել, բոլորը եղել են կրթության որակի հետ ուղված, կրթության որակի բարելավման ուղված։ Վերջի երկու տարում 4, եթե չեմ սխալվում, 3 հաստատ, միգուցե 4 հրապարակում ա եղել հետաքննող լրագրողների կողմից համաշխարհային բանկի վարկային ծրագրերի հետ կապված, կրթության վարկային ծրագրերի հետ կապված։ Մենք մինչև հիմա պատասխան չունենք, ուր են այդ փողերը։ Դրանց վճարողները այն երեխաներն են, ովքեր որ վերջի 15-20 տարվա մեջ օգտվել են այդ կրթությունից, իրանք պիտի վճարեն։ Բայց նույն համաշխարհային բանկի, ստացվում է, որ համաշխարհային բանկի փողերը, եթե տենց մենք հիմա փորձենք շատ պարզ տրամաբանություն կառուցել, վերցվել են ու օգտագործվել են ընտրությունների համար, որտեղ դրանք տրվել են ծրագրերի տեսքով կրթական համակարգերին,
դպրոցներում ինչ-որ տրեյնինգների, ուսուցիչների վերապատրաստման, շինարարության եւ այլն եւ այլն եւ այլն, բայց մենք արդյունքում ըստ էության ունենք հետեւյալը, որ նույն համաշխարհային բանկի կողմից անցած տարի հոկտեմբերին հրապարակված կոչվում է համաշխարհային զարգացման հաշվետվություն, իրանց գնահատականն աշխարհում զարգացվածության հետ կապված Հայաստանի 19-ից 20 տարեկան երեխաների 10%-ը ունի գրագիտության խնդիր։ Նշանակում է, չի կարող կարդա վերարտադրի տեքստը, գրի, վերարտադրի գրի տեքստը։ Ես չեմ ասում միջազգային ստուգատեսները այնքան են խոսվել դրանց մասին, հա, PISA-ի ու CIMS-ի արդյունքները, որտեղ որ մայրենի լեզվի ու մաթեմատիկայի արդյունքները ուղղակի ինչ ասեմ, սահմռկեցուցիչ են, հնարավոր չի պատկերացնել, թե 50% աշակերտները չեն հասնում մաթեմատիկային նվազագույն շեմի 94-95 թվականից, եթե չեմ սխալվում, ԵՂԼ համաշխարհային բանկի վարկային ծրագրի կրթության որակի, դպրոցական կրթության որակի, հետո նաև գյուղական կրթության որակի հետ կապված։ Ըստ էության, ասեմ ձեզ, որ մեր հասարակությունը իր գնահատականը կրթության ոլորտի զարգացման վերաբերյալ տվել էր դեռևս 2013 թվականին։ Կոռուպցիայի բարոմետրի համաշխարհային, ուրեմն սանդղակով կրթության ոլորտը Հայաստանի Հանրապետությունում համարվել էր առաջին կոռումպացվածության ոլորտը, կոռումպացվածության մակարդակով առաջին ոլորտը։ Այսինքն մեր հասարակությունը գիտակցաբար է, ենթագիտակցաբար է, ինտուիտիվ է, չգիտեմ այդ ոնց է, ոնց ուզում ենք կարող ենք տալ, իր գնահատականը այդ ոլորտին տվել էր։ Լարիսան նշեց Էլեկտրիկ Երևանը, ես այդ օրինակը միշտ սիրում եմ բերել։ Երկրորդ օրը, թե երրորդ օրը Բաղրամյան պողոտայի գրավման ժամանակ, երբ որ լրագրողները կարծեմ հետքն էր, հարցրել էր այդ երիտասարդներին, ովքեր այնտեղ գիշերը մնում էին, նշեք երեք խնդիր ամենակարևոր Հայաստանի Հանրապետության, այդ 15 թվականն է։ Այդ երիտասարդները նշել էին կոռուպցիան, դատական համակարգը և կրթության որակը։ Ոչ մեկ չէր նշել սակագինը էլեկտրականության։ Դրանից առաջ 23 թվականին մեր հասարակությունը գնահատել էր այդ ոլորտը որպես ամենակոռումպացված։ Մենք այսօր, ես կարծում եմ, որ մեր գնահատականը պիտի լինի ոլորտի բարեփոխումների հենց զարգացման տեսակետից։ Լևոնը նշեց քաղաքական գնահատականը 91 թվականից սկսած մեր պատմության։ Մենք պիտի տանք այդ գնահատականը նաև առանձին կրթության ոլորտի հետ կապված։ Հեղափոխությունը ունի շատ մեծ առավելություն, որ որոշումներն ու քայլերը կարող են լինել հեղափոխական, գնահատականները կարող են լինել չկաշկանդված որևիցե մեկի կամ կուսակցության շահից ելնելով։ Մենք կարծում էինք, որ շատ կարևոր էր տալ, դեռևս մնում է կարևոր, այդ գնահատականը տալ ոլորտի, նաև հանրությանը ցույց տալ ինչ ա ժառանգվել, որպեսի կարողանալ իրապես իրականացնել այդ փոփոխությունները։ Ես փորձում եմ խուսափել բարեփոխում բառից, որտեղ մենք կարծում ենք, որ
մենք կարիք ունենք ոչ թե բարեթողման, այլ մի համակարգի անցումը մյուս համակարգին։ Համակարգը չեմ ուզում, որ դուք հանկարծ մտածեք, որ հիմա եկեք հետ գանք տասարյակրթությանը, դրա մասին չի խոսքը։ Խոսքը գաղափարական անցման մասին է, ունենալ իրապես դեմոկրատական բարեփոխումներ կրթության համակարգում։